Хмир хокис. Хмел чем узум? Гуце, ори хмес. Ничего с чем узум, да як. Аменор ори. Тут. Да як, кани тарием, я кирас чана чумен. Кани? Тас твац оришем. Ду екар айстех айс кормере, ерп Вера Петровна, Сонечка и Майра, теркен тани ер. Ду нра жаманак ерку дзмер гнум гали сер мез мод. Нашанакуме анцеле мод тас намек тари. Гуце ева велин. Այդ ժամանակներից ես շատ եմ փոխվել։ Շատ։ Դու այն ժամանակ ջահել էիր, գեղեցիկ, իսկ հիմա ծերացել ես, գեղեցկությունը դեռ այն չէ։ Մանավանդ օղի ես խմում։ Այո։ Տասը տարվա մեջ ուրիշ մարդ դարձա։ Պատճառը ի՞նչն էր։ Աշխատանքից ուժասպար եմ եղել, դայակ, առավոտից մինչև երեկո ոտքի վրա, գիշերը պարգում եմ անգողնում շարունակ ահասրտում ուրջ չլինի, թե հանգարց հիվանդի մոտ կանչել, էլ ինչպես չծերանա։ Դե կյանքն էլ ինքնին արդեն ձանձրալի է, հիմար, կեղտոտ, ուլ է տալիս մարդուն այդ կյանքը։ Չորս կողմդ միայն խնդիր են, առանց բացառության խնդիր են, ապրում ես նրանց հետ կողք կողքի ու ինքդ էլ կամած, կամած, անկախ քեզանից խնդանում։ Խուսափելի չէ, գտագիր։ Ահաքին բեխեր են աջել, հիմար բեխեր։ Ես ինքս էլ խենթ եմ դարձել, դայակ, հիմար անալը դեռ չեմ, հիմար ասել, ոչ աստված որ մածը, խելքս տեր տեղն է, բայց սկացմունքներս մի տեսակ տավաճանում են, պետացել է։ Ոչ ոքի չեմ սպասում, ոչ ոքի չեմ սիրում, միայն քեզ եմ սիրում, դայակ։ Երեխա ժամանակ ես էլ դայակ ունեի, դայակ։ Գուցե ուտել ես ուզում։ Մեծ պասի երորդ շապատը գնացել էի Մալիցկոյա գյուղը, համաճարակ էր տիվ, մարդիկ թափված էին խորթերի հետ, խոչքորներն էլ այդեղ էին, կեղտ կարշահոտություն, ամբողջ օրը չարչարվեցի,
Բերանես մի կտոր հատ չէի դրել, իսկ երբ տուն վերադարձա չթողեցին քնելու։ Երկաթողուց մի սլակավար բերեցին։ Բարգեցրի, որ վիրահատեմ։ Միշտ սա քլորոֆորմի տակ մեռավ։ Եվ երբ բոլորովին պետք չէր դայակ, սկացմունքներ արթնացան։ Խիղճը սկսեց տանջել, կարծես ես նրան դիտմամբ սպանեցի։ Նստեցի, փակեցի աչքերս, այ այսպես ու մտածում եմ։ Նրանք, որ ապրելու են սրանից 100-200 տարի հետո, նրանք, որոնց համար այսօր մենք ճանապարհ ենք հարթում, կհիշեն մեզ, դայակ։ Չեն հիշի, չէ, դայակ։ Հա՞։ Չէ, մարդիկ չեն հիշի, բայց Աստված կհիշի։ Լավ ասացիս, մարդիկ չեն հիշի։ Այո, այո, քունդ առաջ, այո, շատ քնեցի, այն օրվանից, ինչ պրոֆեսորն իր տիկնոջ հետ ապրում է այստեղ, կյանքը շեղվել է իր սովորական ընթացքից, ճաշում ենք ոչ ժամանակին, ճաշին ու նախաճաշին զանազան խորտիկներ ենք ուտում, գինի ենք խմում, առողջարար չեք բոլոր, առաջ ազատ ռուպե չկար, ես ու Սոնյան այնպես էինք աշխատում, որ իսկ հիմա միայն Սոնյան է աշխատում, իսկ ես ուտում եմ, քնում եմ, խմում եմ, լավ չէ, կարկեր է։ Պրոֆեսորն արթնանում է ժամը 12-ին, իսկ ինքնաերը երում է առավոտվանից, նրան է սպասում, քանի նա չկա, մենք միշտ ժամը 1-ին էինք ճաշում, ինչպես ամեն տեղ մարդիկ ճաշում են, իսկ հիմա ճաշում ենք 7-ին։ Պրոֆեսորն ամբողջ գիշեր կարդում է, գրում, և հանկարծ ժամը 2-ին զանգ է տալիս, ինչ է պատահել սիրելիս, թեյ, դե արի, արի նրա համար մարդկանց արթնացրու, ինքն այեր գցել տուր, կարքեր է։ Նրանք դեր երկար են մնալու այստեղ, բայք։ 100 տարի, պրոֆեսորը որոշել է բնակվել այստեղ։ Այ, թեկուս հենց հիմա, առավոտվանից ինքն այերը սեղանին է, իսկ նրանք զբոսնելու են գնացել։ Գալիս են, դայակ, գալիս են։ Ուշադրություն մի դարձնի։ Հիանալի է, հիանալի է չտեսնված տեսարաններ են։ Երևելի է ձեր գերազանց։ Այո։ Հայրիկ, վաղը գնանք անտարապահություն, ուզում ես։ Պարոններ, թեյի։ Բարեկամներ, իմ թեյը ուղարկեք իմ աշխատասենյակը, ես դեռ գործ ունեմ անելու։ Thank you.
Շոք է, տոտը իսկ մեր մեծ գիտնականը վերարկույով է, կրկնակոշիկներով և ծերնոցներով։ Նշանակում է, պահպանում է իրեն։ Իսկ ինչ չկնաղ է Ելեն Անդրեևնան, նրանից գեղեցիկ ինչ եմ տեսել։ Անցնում եմ դաշտով Մարինա Տիմոֆեևնա, կամ զբոսնում զովասում պարտեզում, կամ նայում եմ այս սեղանին անբացատրելի երանցում ուզում ես, եղանակը թովիչ է, թրջուններ են, երկում են, ապում ենք մենք բոլորս հաշտ ու խաղաղ, ուրիշ էլ ինչ հարկավում ես, որատեշ նրական։ Աչկեր, հոյանկամ, հոյանկամ։ Մի բան պատմեր, Իվան Պետրովիչ։ Իսկ ինչ պատմեմ։ Որև է նորություն չկա։ Ոչինչ չկա։ Ամեն ինչ նույնն է, ես նույնն եմ, ինչ որ կայի, թերևս ավելի վատացել եմ, որովհետև ցուլացել եմ, ոչինչ չեմ անում և միայն փնփնթում եմ քավտար ծերունու նման։ Իմ պառավը գրավը մամանը, մի աչքով գերեզմանին է նայում, իսկ մյուսով իր խելացի կրկույկներում կյանքի նոր արշավույս է որոնում։ Իսկ պրոֆեսորը։ Պրոֆեսորը առավոտից մինչև երեկո նստում էր առանձնասենյակում և գրում։ Մարդն ուղիղ 25 տարի արվեստի մասին է դասախոսում և գրում, ամենևին ոչինչ չհասկանալով արվեստից։ 25 տարին ավորոչում է ուրիշի կարծիքը ռեալիզմի, նատուրալիզմի և այլ տեսակ տխմորությունների մասին։ 25 տարին ասում է այն, ինչ խելոքներին արդեն հայտնի, իսկ հիմարներին դա բնավել հարկավոր չէ։ Նշանակում է 25 տարի ջուր է ծեցում։ Եվ միևնույն ժամանակ ինչպիսի մեծամտություններ, ինչպիսի հավակնություններ, նա պաշտոնաթող եղավ և նրան չի ճանաչում ոչ մի կենդանի էյակ, նա անհայտ է, նշանակում է 25 տարի ուրիշի տեղն է գրավել, բայց նա իր, կայլում է ինչպես կիսաստված։ Եվ դու նախանձում ես, հա? Այո, նախանձում եմ, իսկ ինչպիսի լիակատար հաջողություն կանաց մոտ։ Ոչ մի դոնժան այդպիսի լիակատար հաջողություն չի ունեցել։ Նրա առաջին կինը, իմ քույրս, մաքուր ու եզարարած, ինչպես այս կապույտ երկինք, ասնիվ, մեծահոգի, որն ավելի շատ երկրպակուներ ուներ, քան պրոֆեսորն ու ուսանողներ, սիրում էր նրան այնպես, ինչպես կարող են սիրել միայն անմեղ հրեշտակները, իրենց նման անմեղ և հրաշալի հրեշտակների։ Նրա զոհքած, իմ մայրը, մինչև այժմ էլ պաշտում է նրան, և մինչև այժմ նա սրբազան երկյուղ է ազդում որս նա։ Եվ վերջապես նրա երկրորդ կին, գեղեցկուհի, խելոք մի կին, ամուսնացավ նրա հետ, երբ նա արդեն ծեր էր, նրան տվեց իր երիտասարդությունը, իր գեղեցկությունը, իր փայլը, և ինչի համար։ Կինը հավատարիմ է պրոֆեսորին։ Դժբախտաբար այո։ Ինչու դժբախտաբար? Որևէտև այդ հավատարմությունը սկզբից մինչև վերջ կեղծ է, դրա մեջ ավելի շատ ճարտասանություն, կա քան տրամաբանություն։ Դավաճանել ձեր ամուսնուն, որին տանել չես կարող, դա անբարականություն է, իսկ խեղդել իր մեջ խեղճ երիտասարդությունը և գեղեցիկ զգացումը, դա անբարականություն չէ։ Բանե, բարեկամս, ես չեմ սիրում երբ դու ասում ես, իսկապես, ով դավաճանում է կնոջ կամ ամուսնուն նշանակում է անհավատարիմ մարդ, նա կարող է դավաճանել նաև հայրենիքին։ Հագիր ռեխը, վավլա։ Թույլ տուր, Վանյա, իմ կին ամուսնության հաջորդ օրը փախավ իր սիրած մարդու հետ իմ անհրապույր արտաքինի պատճառով, դրանց հետո ես իմ պարտքը չեմ դրժել, ես մինչև այժմ էլ սիրում եմ նրան, հավատարիմ եմ, օգնում եմ ինչով կարող եմ, ամբողջ գահությունը ծախսեցի այն երեխաների դաստիարակության վրա, որ նա ունեցել էր իր սիրած մարդուց։ Երջանկությունից ես զրկվեցի, բայց մնաց իմ հպարտությունը, իսկ նա, երջանկությունը արդեն անցել է, երիտասարդությունը բնության օրենքների ազդեցության տակ արդեն խամրել է, սիրած մարդը մեռել է, էլ ինչ է մնացել նրա։ Ваня.
Ваня. Դա եք այնտեղ գյուղացիներ են եկել, գնա խոսիր հետները։ Իսկ թե ինքս կնացիներ։ Իսկ ես ձեր ամուսնու մոտ եմ եկել։ Դուք գրել էիք, որ նա իրեն վատ է զգում, որ ոսկրացավ ունի եւ այլ ինչ-որ բաներ։ Սակայն նա շատ կայտարն էր։ Երեք իսկապես գանգատվում էր ոտքերի ցավից, իսկ այսօր կարծես ոչինչ, ոչինչ։ Իսկ ես գլուխ կոտրելով 36 ճանապարհ եմ կտրել։ Ասենք ոչինչ առաջին անգամը չէ։ Դրա փոխարեն ձեր ներկայության հաջույքը գուայել եմ։ Համենայն դեպս մի լավ կքնեմ։ Սքանչելի է, դուք այնքան հազվադեպ եք գիշերում մեզ մոտ։ Դուք երևի չեք ճաշել։ Ոչ, չեմ ճաշել։ Ուրեմն երբ կճաշեք, մենք հիմա ժամը 7-ին ենք ճաշում։ Թե ես առնեմ։ Ինքնաերի ջերմությունը սկալի չափով իջել։ Ոչինչ, Իվան Իվանիչ, մենք սարն ենք։ Ոչինչ, Իվան Իվանիչ, միայն լիճ, ծիլիկ։ Կամ վաֆլա, վաֆլա։ Դեպս շշո դնելու պատճառով վաֆլա ենք կանչում։ Ես Սոնյայիկ ենք հայրն եմ, և նորին գերազանցությունը ձեր ամուսինը պետք է որ ինձ լավ ճանաչի։ Ես այժմ ապրում եմ այս կալվածքում, և եթե բարաճել եք նկատել, ամեն օր ձեզ հետ եմ։ Իլյա Իլիչը մեր օգնականն է, մեր աջ ձեռքը։ Անուշիկ ենք հայր, տվեք թե լցնեմ ձեզ համար։ Ահ, ինչ է տատիկ։ Մորացա, մորացա Ալեքսանդրին ասել, հիշողությունս բոլորովին կորցրել եմ։ Այսօր Խարկովից նամակ եմ ստացել Պավել Ալեքսեյիչից, իր բրոշուրն է ուղարկել։ Հետաքրքիր է։ Հետաքրքիր է, բայց մի տեսակ տարօրինակ, ժխտում է այն, ինչ ինքը 7 տարի առաջ պնդում էր, դա սարսափելի է։ Սարսափելի ոչինչ չկա, ձեր թե խմեք, մաման։ Բայց ես խոսել եմ ուզում։ Բայց մենք արդեն ահա 25 տարի է խոսում ենք և խոսում և բրոշուրներ ենք կարդում, ժամանակն է վերջ տալու այդ ամենին։ Ներիր ինձ, ժան, բայց վերջի տարին դու այնպես ես փոխվել, որ ես համարյա թե քեզ չեմ ճանաչում։ Դու միշտ հաստատուն համոզմունքների դեր մարդ էիր, լուսավոր անձնավորություն։ Այո, այո, ես լուսավոր անձնավորություն էի, սակայն ոչ ոքի լույս չէի տալիս։ Ես լուսավոր անձնավորություն էի, ավելի թունոտ չէր գալիս հրա խոսել։ Ես արդեն նահա 47 տարեկան եմ, մինչև անցյալ տարի ես նույնպես ձեզ նման աշխատում էի մթագնել իմ աչքերը ձեր այդ սխոլաստիկայով և կարծում էի, թե ճիշտ եմ անում։ Իսկ այժմ եթե իմանայիք, վրտովմունքից, կատաղությունից, դիշերները չեմ քնում, որ այսպես հիմար ձևով ծախսեցի ժամանակս, երբ կարող էի ամեն ինչ ունենալ, ինչ այժմ արգելում է ծերությունս։ Քերի Վանյա, ձանձրալի է։ Դու կարծես ինչ-որ բանում մեղադրում ես կողին համոզմունքները, բայց անցավոր են ոչ թե համոզմունքները, այլ դու ինքդ, դու մարանում ես, որ դա դակտար է, պետք է գործ անել։ Գործ, ամեն մարդ ընդունակ չէ, պերպետու մոբիլին էլ, ինչպես քո հեր պրոֆեսորը։ Ինչ ես ուզում ասել։ Տատի, Քերի Վանյա, աղաչում եմ ձեզ։ Լավ, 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 լռում եմ, լռում եմ և ներողություն եմ խնդրում։
Այսօր լավ եղանակ է, շոգ չէ։ Այսպիսի եղանակին լավ է կախվել։ Եկել են ձեր ետևից։ Որտեղից? Գործարանից։ Խորապես շնորհակալ եմ։ Դե ինչ, պետք է գնալ։ Ցավալի է գրողը տանի։ Որքան տհաճ է իսկապես, գործարանից ճաշելու եկիք։ Արդեն ուշ կլինի։ Մի գավաթ օղի, եթե կարելի։ Աստրովսկուպիեսներից մեկում մի մարդ կա մեծ պեխերով և փոքր ընդունակություններով, այդ մարդը ես եմ։ Պատիվ ունեմ, եթե երբև է կցանգանակ այցելել ինձ, Սոֆի Ալեքսանդրովնայի հետ, ես սրտանց ուրախ կլինեմ, ես մի փոքրիկ կալված կունեմ 30 դիսատին, իսկ եթե ավելին կուզեք, ապա իմ կողքին կա մեծ կալվածք անդարտնտեսություն, կարելի է մեծ օգուտ տալ, բայց արդյոք դա չի խանգարում ձեր իսկական կոչմանը, չէ՞ որ դուք բժիշկ եք։ Միայն Աստծուն է հայտնի, թե որն է մեր իսկական կոչումը։ Եվ հետաքրքիր է։ Անչափ շատ։ Դուք դեռ երիտասարդ եք, արտակինից կլինեք 36-37 տարեկան, եւ ըստ երևույթին այնքան է հետաքրքիր չէ, որքան ասում եք։ Շարունակ անտառ ու անտառ, ինձ թվում է ձանձրալի է։ Ոչ, ոչ, դա չափազանց հետաքրքիր է, Միխայել Լվովիչն ամեն տարի նոր անտառներ է տնկում, և նրան արդեն բրոնզյա մեդալ ու դիպլոմ են ուղարկել, նա աշխատում է, որպեսզի չոչնչանան հին անտառները, եթե դուք լսեք նրան, ապա մի անգամ այն կհամաձայնեք, նա ասում է, որ անտառները զարդարում են մեր երկիրը, որ նրանք մարդուն սովորեցնում են հասկանալ գեղեցիկը, և վսեմ տրամադրություն են ներշնչում նրան։ Անխոյեմ, բարբարոս պետք է լինի վարարանում այրելու այն գեղեցկությունը, ինչ մարդ չի կարող ստեղծել։ Մարդը օժտված է բանականության արարիչ ուժով, որպեսզի բազմապատկի այն, ինչ տված է նրանի վերուստ, սակայն մինչև այժմ նա չի արարել, այլ ավերել է։ Նոսրանում են անտառները, գետերը ցամաքում են, կենդանիներն ու թռչունները պակասում են, կլիման փոխվում է, երկիր նախկատանում է, այլանդակվում։ Երբ ես անցնում եմ գյուղացիների անտառների մոտով, որոնց ես փրկել եմ կտրելուց, կամ երբ տեսնում եմ, թե ինչպես է սոսափում իմ ձեռքով տնկած տալար անտառը, ես մտածում եմ, որ կլիման մասամբ էլ ինձանից է կախված։ Եվ եթե մարդը 1000 տարի հետո իրեն երջանիկ զգա, դրանում մի փոքր էլ ես կլինեմ մեղավոր։ Իմ հոգին լցվում է հպարտությամբ, այո, և ես ցանկանում եմ, որ…
Սակայն երևի ժամանակն է, որ ես գնամ։ Տարօրինակ է այնուամենայնիվ այս ամենը։ Պատիվ ունեմ։ Дук Иван Петрович, дарцял зі Антонелі Палецик. Ніч не рітер петки. Марі Васильівна інжигай нацнер. Перпетум мобілей маси насер. На хача шиша манак дук норіць віча банецик Александрі Гетвор канчах чимета. Іскіти єсли ранатумен. Александрі нателу. Патчарчка на нунь не інч болоре, де за ниць ваточе. Єте м'ян карога наїк тисне дзердемка. Дзірачкер. Інч песек цуланом апрелюц, дирім аствац, інч песек цуланом. Єв цуланумем, єв дзанзранум. Բոլորնին սխղճահարությամբ են նայում, բոլորը վատաբանում են ամուսնու, սխեղճ ասում են նացեր ամուսին ունի, ինչպես եմ ես հասկանում այդ կարեք ծանքը, այնչպես իմա աստրովն ասաց, դուք բոլորը տան միտ կերպով ոչինչացնում ոչ մակրություն, ոչ ինքն իրենց զուհաբերելու ընդունակություն։ Ինչու չեք կարողանում սարնասիրտ տեսնել կնոչը, եթե նա ձերը չէ։ Որովհետև ճիշտ է ասում Աստրովը, դուք ուզում եք ոչինչացնել և անտառները, և թռչուններին, և կանանց, և նույնիսկ ինքներդ ձեզ։ Տա-տա-տա-տա, տա-տա-տա-տա, տա-տա-տա-տա։ Չեմ ընդունում ես այդ փիլիսոփայությունը։ Այդ բժիշկը հոգնած ջղային դեմք ունի, հետաքրքիր դեմք է։ Ըստ երևույթին նա Սոնյային դուր է գալիս, Սոնյան սիրահարված է, և ես հասկանում եմ նրան։ Ինչ ես եկել եմ, բժիշկն արդեն երեք անգամ եղել է այստեղ, բայց ես ինչպես հարկն է, չեմ խոսել հետը, չեմ սիրաշահել, նա երևի կարծում է, որ ես չար եմ։ Իվան Պետրովիչ, երևի այն պատճառով ենք մենք այսպիսի բարեկամներ, որ երկուսս էլ տախտկալի, ձանձրալի մարդիկ ենք, տախտկալի։ Thank you.
Այդպես մի նայեք ինձ։ Այդպես մի նայեք ինձ, ես դա չեմ սիրում։ Կարող եմ արդյոք ես այլ կերպ նայել։ Եթե սիրում եմ ձեզ, դուք իմ կյանքն եք, իմ երջանկությունը։ Ես գիտեմ, փոխադարձ սիրո իմ հավակնությունները չնչին են, զերո են հավասար, բայց թույլ տվեք խոսել, լսել ձեր ձայնը։ Պետրովիչ, ձեզ կարող են լսել։ Խնդրում եմ, թողեք խոսեմ իմ սիրո մասին, մի վռնդեք, և դա ինձ համար մեծագույն երջանկություն։ Ինչ տարապանք է։ Ով է, Սոնյա, դու ես, Սոնյա, ես եմ, Լենչկա, դու ես, սոսկալի ցավում է, վերմակը տնկել է, պատուհանը փակեմ, ոչ, շոգում եմ, Լենչկա, հենց նոր նիրհեցի և ինձ թված, թե իմ ձախվոտքը ուրիշին է, սոսկալի ցավից արթնացա, ոչ, սա հոդացավ չէ, սա ոսկրացավ է, Լենչկա, ժամը քանիսն է հիմա, Լենա, առավոտյան գրադարանում բատյուշկովի գիրկը պնդրիր, կարծեմ ունենք։ Ինչ? Գրադարանում առավոտյան բատյուշկովի գիրկը պնդրիր, կարծեմ ունենք։ Բայց Լենա, ես ինչու եմ այսպես ծանր շնչում։ Ոգնել ես
գիշերը չես գնում։ Այո։ Լենչկա, ասում են Տուրգենևը հոդացավից սրտի հեղցուկ ստացավ։ Վախենում եմ ես էլ ունենամ։ Գրող տանի, անիտյալ զզվելի ծերություն։ Երբ ես ծերացա և ինքս ինձ համար զզվելի դարձա։ Եվ դուք երևի բոլորը զզվանքով եք նայում ինձ։ Ես խոսում կարծես մենք բոլորս մեղավոր ենք, որ դու ծեր ես։ Առաջինը հենց քեզ համար եմ զզվելի, դե իհարկե։ Դե իհարկե, իհարկե։ Միթե չեմ հասկանում, դե դու երիտասարդ ես, առողջ, գեղեցիկ, իսկ ես ծեր եմ, համարյա դիակ։ Դե ինչ շուտով կազատեմ բոլորիդ, շատ չի մնացել ապրելու։ Հայրովս, ուշչ ունեմ, լրիշ աղաչում եմ կեզ, լրիշ։ Այնպես է ստացվում, որ բոլորը ուժասպար է լինում, բոլորը կործնում են իրենց երիտասարդությունը, միայն ես եմ, որ վայելում եմ կյանքը և գոհ եմ, դե իհարկե։ Հոգիս հանեցիր, լրիր։ Ես բոլորի հոգին եմ հանել։ Ասա, ինչ ես ուզում ինձնից։ Ոչ ինչ։ Դա ուրեմն լրիր, լրիր, լրիր։ Լրիր, լրիր, տարօրինակ բան է։ Երբ Իվան Պետրովիչն է խոսում, կամ այն ապուշ պարավը Մարիի Վասիլիվնան, բոլորը լսում են, բայց ենց ես եմ մի խոսք ասում, իսկ ույն բոլորը իրենց դժբախտ են զգում, նույնիսկ իմ ձայնն է զզվելի, դե լավ ընդունենք, որ ես զզվելի եմ, ընդունենք, որ ես բռնակալ եմ, էգոիստ, բայց միթե ես ծերությանը սորերին անգամ իրավունք չունեմ որոշ չափով էգոիստ լինելու, միթե ես քեզ եմ հարցում, իրավունք չունեմ մարդկանց կողմից չնչին ուշադրության արժանանալու։ Ոչ ոք չի խլում քեզանից քո իրավունքները։ Հանգստացիր, ոչ ոք չի խլում քեզանից քո իրավունքները։ Լենչկա, Լենչկա, լսում ես, ամբողջ կյանքում աշխատել եմ գիտության համար, ընտելանալ աշխատասենյակին, ընտելանալ ուսանողներին, պատվարժան ընկերներին և հանկարծ ոչ այս, ոչ այն ընկնել այս տոհմական դամբարանը, ամեն ռոպե տեսնել հիմար մարդկանց, լսել չնչի խոսակցունները, ես չեմ կարող, ես ապրել եմ ուզում, Լենչկա, ես ապրել եմ ուզում, ճիշտ է, ես սիրում եմ հրճակ, սիրում եմ աղմոքը, սիրում եմ պատվարժան ընկերներին, իսկ այստեղ կարծես ակսորավայր լինի, իսկ նա հիշում ես, լալա, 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 ամեն ռոպե կարոտել անձյալին, հետևել ուրիշի հաջողությունների, վախենալ մահից, Լենչկա, ոչ ես, ես չեմ կարող, Լենա, լսում ես ինձ, Լենա, դու, Լենա, այո, եվ դեռ չեն ուզում ներել ինձ իմ ծերությունը։ Համբերություն ունեցիր, սպասիր, 5-6 տարուց ես էլ կծերանամ։ Ոչ։ Հայրիկ, դու ինքդ կարկադրեցիր բժիշկ Աստրովի ետևից ուղար։ Իսկ երբ եկել է հրաժարվում ես նրան ընդունել, դա քաղաքավարի չէ, մարդուն զուրտեղն անհանգստացին։ Ինչի՞ս է պետք Աստրովը։
Նա բժշկությունից այնքան է հասկանում, որքան ես աստղաբաշխությունից։ Քո հոդացավի համար հո ամբողջ բժշկական ֆակուլտետ չեն կանչի այստեղ։ Այդ խևի հետ ես խոսել անգամ չեմ ուզում։ Ինչպես կուզես։ Ինձ համար միևնույն է։ Ժամը քանիսն է։ Ժամը, ասում եմ, քանիսն է։ Սոնյա, դու կաթիլներ ես տուր, այնտեղ սեղանի։ Հիմա։ Սոնչկա, որ… Սա չէ։ Սա չէ։ Ոչ մի բան խնդրել չի լինում, սա չէ։ Խնդրեմ կամակորություն մի անի։ Գուցե ոմանց դա դուր է գալիս, բայց բարի եղիր ինձ ազատել դրանից։ Ես դա չեմ սիրում և ժամանակ էլ չունեմ։ Վաղը պետք է շուտ արթնանա։ Խոտ ենք ընձելու։ Խոտ ենք։ Սումը գրով է սկսվում։ Սոնյա, գնացեք եմ ստանալով։ Ես եկել եմ ձեզ փոխարինել։ Ոչ, ոչ, լենա ինձ մերակ, մի թողնեք նրա հետ նա հոգիս կանի, ոչ, Վանյա։ Բայց նրանց հանգստանալ է պետք, երկու գիշեր արդեն չեն քնել։ Թող գրան քնելու, գնացեք քնելու։ Բայց դու էլ գնա, Վանյա, դու էլ գնա, ես խնդրում եմ քեզ, Վանջա, հանուն մեր նախկին բարեկամության։ Վանյա, հանուն բարեկամության։ Նախկին բարեկամության։ Ես խնդրում եմ ձեզ, ինձ մենակ մի թողնեք նա հոգիս կանի։ Դա նույնիսկ ծիծաղելի է։ Վանյա, ես խնդրում եմ։ Ինչ է սիրելիս, ցավում է։ Դա յակ։ Իմ ոտքերնել են ցավում, այնպես են տնքում։ Դնա ձեր հին հիվանդությունն է, հա։ Հանգուցյալ Վերա Պետրովնա պատահում էր գիշերները չեր քնում, տանջվում էր։ Նա ձեզ շատ էր սիրում։ Ձեր մարդիկ երեխաների պես են, ուզում են, որ իրենց խղճան։ Բայց դե ով է ձերերին խղճում։ Գնանք, գնանք պարգիր սիրելիս, գնանք, գնանք աղավնյակս, ես կեզ մորիով թեյ կխմեցնեմ, ոտքերդ կտաքացնեմ, ասում կաղոթեմ քեզ համար, գնանք, գնանք, իմ ոտքերն էլ են ցավում, այնպես են տնկում, գնանք։ Հանգուցյալ Վերա Պետրովնա պատահում էր, ամբողջ գիշեր տանջվում էր։ Դու Սոնիչկա, այն ժամանակ շատ փոքրիկ էիր, մի բարիք։ Գնանք, գնանք սիրելիս, այդպես։ Վաղը, Առավոտյան, գրադարանում բաճուշկովի գիրքը փնտրիր, կարծեմ ունեն։ Գնանք, Սրանչկա։ Ես դուրս եկավ դրա հետ, տանջվեցի,
դուք նրա հետ, իսկ ես ինքսից հետ։ Երկրորդ գիշերն արդեն չեմ գնում։ Ինչ ծախորդ ես տան ամեն ինչ։ Ձեր մայրը ատում է ամեն բան, բացի իր բրոշուրներից և պրոֆեսորից։ Պրոֆեսորը զայրացած է։ Ինձ չի վստահում, ձեզնից վախենում է։ Սոնին զայրացած է հոր դեմ, զայրացած է իմ դեմ և այ երկու շաբաթ ինձ հետ չի խոսում։ Դուք ատում եք ամուսնուս և բացեի բազար համարում ձեր մորը։ Ես ժղայնացած եմ և այսօր 20 անգամ ձեր եմ բացել ամենից։ Ձախորդ է տանը։ Չեմ սիրում ես այդ փիլիսոփայություն։ Իվան Պետրովիչ, խելացի և կրթված մարդ եք և դուք ինձ թվում է պետք է հասկանաք, որ աշխարհը կործանվում է ոչ թե ավազակներից, ոչ թե հրդեհներից, այլ ատելությունից, այս մանր մունր քաշքշուկներից, պետք է ոչ թե փնփնտալ, այլ հաշտեցնել բոլորին։ Ինձ նախ հաշտեցրեք ինձ հետ, թանկագինս։ Ախ, թողեք, թողեք ինձ։ Շուտով կդադարի անձ ձրևը և բնության մեջ ամեն ինչ կդարմանա, ու թեթև շունչ կառնի, միայն ինձ չդարմացնի ամպրոպը, գիշեր ու ցերեկ չարքի նման տանջում էին ձայն միտքը, որ կորել է կյանքս անդարձ, անցյալ չկա, անցյալը իմ արաբար ծախսված է դատարկ բաների վրա, իսկ ներկան սոսկալի է իր անհետությամբ, ահա ձեզ իմ սերը և իմ կյանք, ինչպես վարվեմ ես դրանց հետ, իմ զգացումը կորչում է իզուր, ինչպես փոսի մեջ ընգած, արևի շողը և ինքս էլ կործանվում եմ։ Երբ դուք խոսում եք ինձ հետ ձեր սիրո մասին, ես մի տեսակ բթանում եմ, չի գիտեմ, թե ինչ պատասխանել։ Երեցեք, ես ձեզ ոչինչ չեմ կարող պատասխանել, ոչինչ։ Բարի գիշեր։ Ես եմ տանջվում ես այն մտքից, որ ինձ հետ միասին այստեղ, նույն հարգիտակ կործանվում է մի այլ կյանք, ձեր կյանք, դե ձեզ ինչանիցյալ փիլիսոփայություն է խանգարում, դե հասկացեք վերջապես, հասկացեք վերջապես, հասկացեք… Իվան Պետրովիչ, դուք հարբած եք… Կարող է պատահել, կարող է պատահել… Բժիշկն ուր է… Այնտեղ է, ինձ մոտ է գիշերում… Ինչու եք խմում… Այդպես ավելի լավ է, մի խանգարեք ինձ հետ… Առաջ դուք երբեք չէիք խմում և երբեք ասկայ շատ չէիք խոսում, գնացեք, քնեք ձան զրալի է ձեզ հետ։
10 տարի առաջ ես նրան հանդիպեցի հանգուցյալ քրոջս մոտ։ Այն ժամանակ նա 17 տարեկան էր, իսկ ես 37։ Ինչու այն ժամանակ ես չսիրարվեցի նրա և առաջարկություն չարեցի։ Չէ որ դա այնքան հնարավոր էր, և հիմա նա իմ կինը կլիներ, մենք երկուսով էլ կարտնանայինք ամպրոպից, նա կվախենար որոտից, իսկ ես գիրկս կառնեի նրան ու կշշնջայի. Մի վախեցիր, ես այստեղ, ու սքանչելի մտքեր, ինչ լավ է, ես նույնիսկ դիցաղում եմ։ Իմ աստված, ինչ են մտքերս խճճվում, ինչու եմ ես ձեր, ինչու նա ինձ չի հասկանում, խապվել է։ Ես ատում եմ այդ պրոֆեսորին, այդ հոտացվով տարապող խճալի մարդու։ Ես և Սոնյան այս կալվածքից քավել ենք վերջին հյութեր, մենք վաճառականի նման սակարկել ենք պասուց յուղը, սիսեր, շոր, զրկել ենք մեզ յուրականչուր պատառից, որպեսի գրոշներից և կոպեկներից հազարներ կուտակենք և նրան ուղարկենք։ Ես պարտանում էի նրանով ու նրա գիտությամբ, այն ամեն ինչ գրում էր նա ինձ հանճարեղ էր տվում, իսկ այժմ, այժմ նա պաշտոնաթող եղավ և պարզ երևում է նրա կյանքի ամբողջ չանդրագումարը։ Իրանից հետո նրա գրվածքներից չի մնա ոչ մի կենդանի էջ, նա անհայտ է, ոչնչություն, ոճարի պղպճակ և ես։ Խապվել եմ, տեսնում եմ, որ խապվել եմ, հիմարաբար։ Կանայք չկան։ Ելենա Անդրեևնայի ձայնը լսեցի, նա այստեղ էր։ Այո,
Այստեղ Տեղորայք, տեղորսեր, բոլոր քաղաքներին ձանձրացրել իր ոսկրացավով։ Լսիր, նա իսկապես հիվանդ է, թե ձևացնում է։ Հիվանդ է։ Իսկ ինչ է, չլնի, դու խողջում ես նրան։ Լսիր, թող ինձ։ Սիրահարվել ես պրոֆեսորուն։ Նա իմ բարեկամն է։ Արդեն։ Իսկ ինչ է նշանակում արդեն։ Կինը տղամարդու բարեկամ կարող է լինել հետևյալ անմիջականությամբ, սկզբում ընկեր, հետո սիրուհի, իսկ վերջում արդեն բարեկամ։ Գրեիկ փիլիսոփայություն է դա։ Ինչպես։ Գրեիկ փիլիսոփայություն է դա։ Այո, գրեհկանում եմ։ Ամիսը մեկ անգամ ես ինձ այսպես լբիրշ եմ պահում։ Բայց ամենաբարդ վիրահատություններ կատարում եմ այս ժամանակ։ Եվ սքանչելի իմաստ։ Ապագայի ամենալայն ծրագրեր եմ մշակում այս ժամանակ և հավատում եմ, որ մարդկության օգուտ եմ տալիս։ Հսկայական։ Այս ժամանակ եմ ձեր բերում իմ փիլիսոփայական սիստեմը, որտեղ բոլորը դուք իմ աչքին երևում եք որպես մրջումներ, միջատներ, միկրոբներ։ Նվագիր, Վաֆլյա, Վաֆլյա, նվագիր։ Ես քեզ համար պատրաստ եմ ողջ հոգով, բարեկամս, բայց հասկացիր, տանը քնած են։ Նվագիր, Վաֆլյա։ Գնանք այդեղ կոնյակ կակարձեմ, իսկ հետու կգնանք ինձ մոտ, կուզես։ Ես մի պուշակ ունեմ, որ չի ասում կուզես, այլ միշտ ասում է կուզես, դե ուրեմն գնում ենք ինձ մոտ, կուզես, կուզես, կուզես։ Ներեցեք, ես առանց փողկապի եմ։ Նորից խմել ես բժշկի հետ։ Մտերմացել են վազեները։ Ինչ է պատահել քեզ։ Քո տարիքում ամենևին սազական չէ։ Տարիքն այստեղ գործ չունի։ Երբ իսկական կյանք չկա, ապա պատրանքներով ես ապրում։ Դավիթ, լավ կա։ Ամբողջ խոտը հնձած է, ամեն օր անձրև է գալիս, պթում է։ Իսկ դու պատրանքներով ես զբաղված։
տնտեսությունը բոլորովին աչքաթող է սարել։ Ես մենակ եմ աշխատում։ Բոլորովին ուժասպառ եմ եղել։ Աչքերում արցունք կա, քերի։ Ինչ արցունք։ Ոչ ինչ էլ չկա։ Հիմա, նա ես իրինց այնպես, ինչպես կո հանգությալ մայրը, իմ քույրը։ Սիրելի իմ քույրը, որտեղ է նա հիմա։ Եթե միայն, եթե միայն նա իմանար։ Ինչ իմանար, ինչ իմանար, քերի, ինչ իմանար, քերի, ինչ իմանար։ Լավ չէ, ծանր է, ոչ է։ Միխայլ Լովիչ, Միխայլ Լովիչ, դուք կնած չեք, մի ռոպեյով։ Իսկ ույն։ Ինչ կհրամայք։ Միխայլ Լովիչ, դուք խմեք, եթե դա զզվելի չէ ձեզ համար, խմեք, բայց քերուն մի տվեք նրան վնասը։ Լավ, այլևս մենք չենք խմի։ Դա որոշված է և ստորագրված, ես մեկնում եմ։ Անձրև է գալի, սպասեք մինչև առավոտ։ Ոչ ինչ, ամպրովը կողքից է անցնում։ Եվ խնդրում եմ այլևս ինչ չհրավիրեք ձեր հոր մոտ։ Ես նրան ասում եմ հոդացավ է, նա թե ոսկրացավ է, ես նրան ասում եմ նստիր, պարկում է, իսկ այսօր ուրիշ բարաձեր ինձ հետ խոսել։ Ուզում եք մի բան ուտել։ Թերևս։ Ես սիրում եմ գիշերները մի բան ուտել։ Հայրս ասում են մեծ հաջողություն է ունեցել կանանց մոտ։ Կանայք է նրան երես են տվել, ահա պանիր վերցրեք։ Ես գիտեք այսօր ոչինչ չեմ քերել, միայն խմել եմ, կարելի է մի բաժակ միայն։ Հիմա կարելի է խոստովանել,
Ինձ թվում է, ես ձեր տան մեջ միամիշ չէի դիմանա, կխեղդվեի այս օդին։ Ձեր հայրը կլանված է ոսկրացավով, Քերի Վանյանիս սև մաղձով, ձեր տատիկը վերջապես ձեր այդ խորտ մայրը։ Խորտ մայրն ինչ։ Մարդու մեջ ամեն ինչ պետք է գեղեցիկ լինի։ Եվ դեմքը, եւ զգեստները, եւ հոգին, մտքերը։ Նա գեղեցիկ է, խոսք չկա, բայց միայն ուտում է, քնում է, սպասում է, դյութում է մեզ բոլորի իր գեղեցկությամբ կրողը տանի եւ ուրիշ ոչինչ։ Պարապ կյանքը մաքուր լինել չի կարող։ Նրա փոխարեն ուրիշներն են աշխատում այդպես, չէ՞։ Նրա կներեք, ես երևի մի փոքր չափազանցրեցի։ Կյանքից բավարարություն չեմ ստացել ձեր Քերի Վանյայի նման և երկուսով էլ փնթփնթան ենք դառնում։ Դուք կյանքից գոհ չեք։ Գիտեք, երբ մենակ մութ գիշերին անցնում եք անդարով ու հանկարծ հեռվում լույսի մի շող եք նկատում, վերանում է հոգնածությունը, վախը խավարի նկատմամբ, ինձ բախտ նալացել է շարունակ, տարապել է մոնտաթար, իսկ հեռվում շողացող լույս չունա այլևս ոչ մի բանի չեմ սպասում, մարդկանց չեմ սիրում, վաղուց արդեն ոչ ոքի չեմ սիրում։ Ոչ ոքի։ Ոչ ոքի, թերևս միայն ձեր դայագին, այն էլ հին, հին հուշերով, երեխա ժամանակ ես էլ դայագ ունեի։ Ոչ, ոչ, միխ մեկ ալևս, աղաչում եմ ձեզ։ Ինչու։ Այդ այնպես չի սազում ձեզ, դուք այնպես նրպագեղ եք, կնքուշ ձայն ունեք, այնիսկ ավելին դուք սքանչելի եք։ Ինչու եք աշխատում նմանվել սովորական մարդկանց, որոնք խմում և թուղթ են խաղում։ Մի արեք, այդ աղաչում եմ ձեզ, այ դուք միշտ ասում եք, որ մարդիկ չեն արարում, այլ միայն ավերում են այն, ինչ վերուս տված է իրենց։ Ինչու եք աշխատում քայքայել ինքներդ ձեզ, մի արեք, այդ աղաչում եմ ձեզ։ Լավ, այլևս ես չեմ խմի։ Խոսք տվեք ինձ։ Ասնեմ խոսք։ Շնորհակալ եմ։ Մերջ, մերջ, ես զգաստացա և այլևս չեմ խմի մինչև կյանքիս։ Լվովիչ, Միխայել Լվովիչ, ինչ պատահեց ձեզ, Միխայել Լվովիչ. Ոչ ինչ, այպես մեծ սպասին մի մարդ մերավ քլորոֆորմի տակ. Ժամանակն է մորանալ այդ, Միխայել Լվովիչ, Միխայել Լվովիչ, Միխայել Լվովիչ. Եթե ես մի ընկերուհի ունենայի կամ կրծեր քույր, և եթե դուք իմանայիք, որ նա սիրում է ձեզ, դուք ինչպես կվերաբերվեիք դրան։ Ես նրան հասկացնեի, որ ես նրան սիրել չեմ, որ ես ժամանակ չունեմ, հետո իմ գլխում չկա այդպիսի, դե քանի որ ես մեկնելու եմ, մնաս պարով։ Մնաս պարով, թորշնամաս։ Ես գնամ, թե չեմ ենք մինչև լույս այսպես էլ կխուսենք, բայց ես գ...
գնամ այս կողմով, ես վախենում եմ հանկարծ քերին Վանյա ինձ բռնի, իսկ ես չեմ ուզում, լավ։ Նա ինձ ոչինչ ասաց, նրա հոգին ու սիրտը դեռ տակնված են ինձանից, բայց ես ինձ այնպես երջանիկ եմ զգում, այնպես երջանիկ եմ զգում։ Ամպրոպն անցավ, իշլավ ոթը, բժիշկ նորը։ Գնաց։ Սոֆի։ Ինչ։ Մինչև երբ պետք է ինձնից խրով մնաք, մե միանց մենք ոչ մի վատություն չենք արել, ինչու… Հերիք չէ։ Ես ինքս էի ուզում, բավական է, փկվենք, ես ինձ այնպես երջանիկ եմ զգում, այնպես երջանիկ եմ զգում, հայրիկ նրեն, հայրիկ նրեն։ Հասենյակում, շապատներով մի միանց հետ չենք խոսում, ասես հասված գիտի թե ինչու, իսկ սա ինչ է։ Միխայլ Լվովիչ ընտրեց։ Օ, գինի երտա, եկեք բրդերշաֆտ խմենք։ Եկեք։ Ես վաղուց էի ուզում, բայց մի տեսական հարմար էի զգում։ Հերիք է, հերիք է, հերիք հանգստացիր, Սոնիչք, հանգստացիր, թե չէ ես էլ հիմարս մալաց կլին։ Դու ինձ մեղադրում ես իպրև, ես հաշվով եմ ամուսնացել քո հոր հետ։ Եթե երդվումներին հավատում ես, ապա երդվում եմ քեզ, որ ես նրա հետ ամուսնացել եմ սիրելով։ Ես հրապուրվեցի նրա հրճակով, սերը իսկական չէր, արհեստական էր, բայց չէ, որ ինձ այն ժամանակ թվում էր, որ իսկական է։ Ես մեղավոր չեմ, մեղավոր չեմ։ Իսկ դու մեր ամուսնությունից սկսած չէիր դադարում ինձ մեղադրել քո կասկածոտ խելացի աչքերով։ Դե բավական է, բավական է։ Պետք է հավատալ մարդկանց, այլապես անհնարին կլինի ապրել, պետք է հավատալ։ Ասա ինձ անկեղծ, որպես բարեկամ, դու երջանի։ Ոչ։ Դու կուզենայիր երիտասարդամուսին ունենալ։ Որքան երեխա ես դու, իհարկե կուզենայի, իհարկե կուզենայի։ Մի բան էլ հարցրու։ Բժիշկ է քեզ, դուր է գալիս։ Այո, շատ։ Ես քեզ հիմար եմ թվում, այո։ Ահա նա գնացել, իսկ ես շարունակ ուզում եմ նրա ոտքերի ձայն, իսկ երբ լուսամուտին եմ նայում, նրա դեմքն եմ տեսնում, թող արտահայտվեմ, բայց ես չեմ կարող, անհարմար եմ զգում, ես քեզ հիմար եմ թվում, այո։ Դե խոստովանիր, խոստովանիր, դե մի բան ասա ինձ նրա մասին, մի բան ասա։ Իսկ ինչ։ Ասա, որ նա խելոք է, նա ամեն ինչ կարող է, նա բժշկում է, անտառներ է տնկում, նա ամեն ինչ կարող է,
Բանը բժշկելը կամ անտարներ տնկելը չես իրելիս հասկացիր, նա տաղանդ է, իսկ դու գիտես, թե ինչ է նշանակում տաղանդ, դա համարձակություն է, ազատամտություն, մեծ թափ, նա ծառ է տնկում և արդեն գիտի, թե ինչ կլինի դրանից 100 տարի անց, այդպիսի մարդիկ հազվագյուտ են, այդպիսի մարդկանց պետք է սիրել սանչկան, ճիշտ է, նա կոպիտ է, խմում է, բայց ինչ կա որ, տաղանդավոր մարդը Ռուսաստանում չի կարող ամբից լինել, ինքդ մտածիր, թե ինչ կյանքով է ապրում այդ բժիշկը, անանցանելի ցեղ, այգի հնարավորություններ, սով, գրահկություն, տգիտություն, հիվանդություններ, իսկ այն մարդը, որ աշխատում է և որ օրի վրա պայքարում, 40 տարեկան հասակում դժվար թե կարողանա ամբից և զգաստ պահել իրեն, դու արժանի ես երջանկության, ես ողջ հոգով ցանկանում եմ քեզ, դու արժանի ես, իսկ ես տաղտկալի էպիզոդիկ դեմք եմ ընդամենը, Սունչկա, ես ամեն տեղ մի միայն էպիզոդիկ դեմք եմ եղել և ամուսնուս տանը և երաշտության մեջ և բոլոր սիրավեպերում մի խոսքով ամեն տեղ, եթե խորը մտացելու լինենք Սոնյա, պա ես շատ շատ դժբախտ, ինչու ես ծիծաղում։ Ես ինձ այնպես երջանիկ եմ զգում։ Այնպես եմ ուզում նվագեր հիմա այնպես։ Այնպես երջանիկ եմ զգում նվագեր։ Այնպես եմ ուզում նվագեր, վաղուսը չեմ նվագեր։ Նվագեր, ես կնալ չեմ կարող նվագեր։ Բայց հայրը կնած չէ, երբ նա հիվանդ է, երաշտությունը նան ժղայնացնում է, գնա հարցրու, եթե դեմ չեք նվագեմ, գնա, գնա։ Այնպես եմ ուզում նվագեր, վաղուց չեմ նվագեր։ Եվ հիմա դու ես մի թղթղկաց ռու պարոնը հիվանդ է, կնվագեմ ու լաց կլինեմ հիմարի պես։